Բարև ձեզ, տեսչական մարմինները եւ ոստիկանությունը խստացնում են դիմակների կրմա եւ հակահամաճարակային այլ միջոցառումների նկատմամբ հսկողությունը մանրամասների շուրջ կզրուցենք առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմնի ներկայացուցիչ Նոնա Հայրապետյանի հետ։ Գին Հայրապետյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Հասկանանք, ինչ է փոխվում հիմա, ինչ էր եւ ինչ է լինելու։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը մշտապես իրականացրել է վերահսկողական գործառույթը ստուգայցերի ձևաչափով, թեկուզ այն, որ դեպքերի հիվանդացության թիվը կչացել էր կորոնավիրուսի, այնուհանդերձ մենք իրականացնում ենք ստուգայցեր, ստուգայցերը իրականացվում են ինչպես բժշկական օգնություն սպասարկում իրականացնող կազմակերպություններում, դեղատներում, ստոմատոլոգիական ծառայություններ իրականացնող կազմակերպություններում, դպրոցներում դադարեցին, քանի որ այլևս փակվել էին դպրոցները, այ հիմա, երբ որ հիվանդացության թվերը աճում են, դրա հետ զուգընթաց խստացված ռեժիմով, ռեյդերի միջոցով, ամենօրյա կտրվածքով պետք է իրականացվեն ստուգայցեր։ Մենք ունեցանք առաջին ալիք, որի ժամանակ շատ խիստ էր հսկողությունը բոլոր դիմակներով են եւ այլն, բայց երկրորդ եւ երրորդ ալիքների ժամանակ թեև շատ բարձր հիվանդացություն կար, բայց մարդիկ ուղղակի դիմակ չէին կրում եւ շատ անտեսում էին միջոցառումները։ Հիմա ինչպես եք հաղթահարելու այս անտարբերությունը մարդկանց։ Ուրեմն, տեսչական մարմինը իր ստուգայցեր իրականացնում է հիմնականում տնտեսվարող օբյեկտներում, սուբյեկտներում, որտեղ, այո, ինչ խոսք, մի փոքր թուլացել էր զգոնությունը, քանի որ երբ որ բաց տարածքներում այլևս պարտադիր չէր դիմակների կրումը, կարծես թե ազգաբնակչության մոտ փոխվեց կարծրատիպը, որ եթե դրսում բաց տարածքներում այլևս պետք չէ, այսինքն դարձավ փակ տարածքներում ևս սկսեցին մասամբ չկրել, որի արդյունքում, որի պատճառով ըստ երևույթին սպասվում է նաև այս 4-րդ ալիքը, ինչ խոսք, երբ որ զգոնությունը թուլանում է ազգաբնակչության քաղաքացիների մոտ, իսկ կորոնավիրուսը դա օթակաթիլային հիվանդություն է, ուստի ամբողջ աշխարհում եւ ինչպես նաեւ Հայաստանում ևս սպասվում է այդ հիվանդության բարձրացումը։ Տեսչական մարմինը իր ամբողջ ներուժը պետք է օգտագործի եւ նախատեսվում է, որ շուտով պետք է իրականացվեն լայնածավալ ստուգայցեր ռեյդերի տեսքով, բոլորին հայտնի է տեսչական առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը հաճախակի իրականացնում էր ռեյդային ստուգայցեր, սակայն ամենօրյա ռեժիմով եւս իրականացվում էին, այսինքն ռեյդային ասա լայնածավալ մեծածավալ էր, որը կատարվում էր ամբողջ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, իսկ ամենօրյա կտրվածքով թիրախավորվում էր տնտեսվարող սուբյեկտները, այսինքն հաշվի էին առնում այն բոլոր գործոնները, որոնք կարող էին բերել հիվանդացության բարձրացման, այսինքն կազմակերպություններ, որտեղ հնարավոր են կուտակումներ մարդկային, այսինքն մենք գնահատում էինք տվյալ տնտեսվարող սուբյեկտի ռիսկը, դրանք կլինեին բանկերը, Հայփոստը, դե հանրակրթական ուսումնական հաստատությունները, նախադպրոցական ուսումնական հաստատությունները, բժշկական օգնություն սպասարկում իրականացնող կազմակերպությունները, այդ թվում նաև արտահիվանդանոցային, այսինքն պոլիկլինիկաները, բոլորին հայտնի է, որ այդ տեսակ կազմակերպություններում մարդկային կուտակումները շատ ավելի շատ են լինում, ուստի այստեղ տեսչական մարմնի դերը մեծանում է այդ ստուգայցերի իմաստով։ Ձեր ասած մարմինները հազարավոր են։ Այո։ Արդյոք տեսչական մարմինները ունեն այնքան մարդիկ, այնքան աշխատողներ, որոնք կհետևեն այս ամբողջին։ Դուք իրավացի եք, տեսչական մարմինը չունի այնքան մարդկային ռեսուրս, որ կարողանա մի ամոմենտ ու մշտապես իրականացնի, սակայն տեսչական մարմինը հավաստիացնում եմ ձեզ, որ իր ամբողջ ներուժը օգտագործում է, որպեսզի հնարավորինս այդքան ռեսուրսով հնարավորինս կատարի իր վրա դրված այդ գործառույթը։ Ինչ խոսք, այստեղ մեզ օգնության են հասնում նաև այլ տեսչական մարմիններ, օրինակ հանրակրթություն իրականացնող կազմակերպություններում եւ
նախադպրոցական ուսումնական հաստատություններում ստուգայցերը իրականացվում էր համատեղ կրթական տեսչական մարմնի մասնագետների կողմից, մենք նախապես պայմանավորվածություն էր ստեղծվում, մասնագետները ինտրամադրվում եւ համատեղ մեր տեսչական մարմնի մասնագետների հետ համատեղ ամենօրյա կտրվածքով իրականացվում էին ստուգայցեր։ Կատարվում է նաեւ շուկայի վերահսկողական տեսչական մարմնի հետ համատեղ, ինչպես նաեւ ցամաքային ուղևորատրանսպորտի հետ կապված եւս իրականացվեց ստուգայցեր։ Դա կատարվեց քաղաքաշինության, տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետների հետ համատեղ, այդտեղ նաեւ մեզ օգնության էր եկել նաեւ ոստիկանությունը։ Տրանսպորտի մասին եթե խոսենք, ես նախկինում հիշում եմ, ոստիկանությունը կամ տեսչական մարմնի ներկայացուցիչները կանգնեցնում էին մեքենաները, տրանսպորտը եւ ստուգում էին, դիմակ կրում են թե չէ, բայց վաղուց տրանսպորտում մարդիկ գրեթե չեն կրում դիմակներ։ Սա ընդառական նորմը, որը գործում է, որտեղ հստակ հավելվածով նշված է, որ պետք է տրանսպորտ, այսինքն փակ տարածքում տրանսպորտում եւս կրեն դիմակներ, դա գործում է։ Ուղղակի ես կարծում եմ, որ ազգաբնակչության մոտ թյուր կարծիք ստեղծվեց նրանից, որ եթե բաց տարածքում այլևս պահանջը հանվեց, որ այլևս պետք է չկրել բաց տարածքում, դա ուղղակիորեն ազդեց նաեւ տրանսպորտում կրելու այդ պահանջի վրա, այսինքն այլևս որևէ մեկը կրում են, բայց շատ քիչ հազվադեպ, ես էլ եմ իհարկե քաղաքացի, ես եմ օգտվում տրանսպորտից եւ տեսնում եմ, որ իսկապես հազվադեպ են քաղաքացիները, ովքեր կրում են դիմակներ, որը իհարկե շատ սխալ է եւ չի խրախուսվում։ Ասվում է նաեւ այն մասին, որ դելտա շտամը կորոնավիրուսի շատ ավելի ակտիվ է տարածվում, դա արդյոք նշանակում է, որ ավելի մեծ հեռավորություն պետք է, սոցիալական հեռավորության մասին է խոսքը, պահել իրարից եւ հենց այստեղ բախվում ենք այդ խնդրին, ինչպես տրանսպորտում դա ապահովել։ Ինչ խոսք, այո, եւ ահական, եւ բոլորս արդեն գիտենք, որ դելտա շտամը ունի ավելի մեծ վարակելություն, այսինքն կոնտագիոզ է, ուստի պարտադիր պետք է պահել սոցիալական հեռավորությունը 1-1.5 մետր, պարտադիր պետք է կրել շնչադիմակներ, որովհետև ինչ խոսք, դա ամենա մեծ կանխարգելիչ միջոցն է, որը պետք է կիրառել։ Այս դեպքում եւս տրանսպորտային միջոցը, կոնկրետ վարորդը կամ ընկերության տնօրենը պետք է խստագույնս ուշադրություն դարձվի եւ պետք է տրանսպորտում եւս պահպանվի սոցիալական հեռավորությունը, քանի որ հակառակ դեպքում մենք ունենանք շատ ավելի հիվանդության բարձր ցուցանիշ։ Նախորդ տարվա խիստ ռեժիմի ժամանակ ես հիշում եմ, որ լինում էին նաև բերման ենթարկվածներ, մարդկանց ուղղակի պարկեցնում էին ասֆալտին դիմակ չկրելու համար, բայց դա հիմնականում Երևանի կենտրոնում էր, ծայրամասերում ու մարզերում մենք տեսնում էինք, որ այդքան խիստ չէ։ Հիմա նույն վիճակն է լինելու, թե կա հնարավորություն ամբողջ Հայաստանում ապահովել կանոնների պահպանումը։ Նասած, ես ավելի շատ հակված եմ եւ շատ կուզեի, որ չլինեին այլևս այդպիսի դեպքեր, այլ մեր ազգաբնակչության գիտակցական մակարդակը այնքան բարձր լինի եւ զգոնությունը այնքան բարձրանա, որ զուտ այսպիսի հորդորների միջոցով այլևս լիներ կարողանայինք մենք հասնել այդ մեր արդյունքների, այսինքն մարդիկ հասկանան, որ պետք է անպայման, հակառակ դեպքում անպայման կրեն պաշտպանիչ դիմակները, իսկ ինչ մնում է, որ այդուհանդերձ շարունակաբար չկրելու պարագայում կոնկրետ առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը իր վերահսկողական գործառույթն իրականացնում է տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ, այսինքն քաղաքացիների նկատմամբ, այդ ձերասված այդ միջոցառումները, որոնք իրականացվում են, դա ոստիկանության գործառույթն է։ Ես խնդրում եմ, հորդորում եմ, պահանջում եմ մեր ազգաբնակչությանը, որ իսկապես պետք է այնքան զգոն լինենք, այնքան պետք է հասկանանք, որ դա մեր եւ մեր ընտանիքի մեր անդամների, մանավանդ խոցելի ռիսկային խմբով գտնվող մեր ծնողների եւ տատիկ պապիկների առողջության մասին մտածենք եւ գործը չհասնի այդպիսի բռնությամբ պահանջների կատարմանը հասնելուն էլի։ Բնակչության մի մասը պատվաստվել է, մոտ 200 000 եւ ավելի պատվաստում է տեղի ունեցել Հայաստանում, եւ մարդկանց մոտ կա կարծիք, որ եթե օրինակ իրենք իրենց պատվաստման վկայական այսպես կախեն, եւ դա երևա, իրենք կարող են ազատ լինել դիմակ չկրել։
Առհասարակ որպես համաճարակաբան համոզված եմ, որ այո, պատվաստումները դրանք ամենակարևոր կանխարգելիչ միջոցառումներն են կառավարելի դարձնելու տվյալ հիվանդությունը այս դեպքում եւս, եւ ուրեմն պարտադիր է պատվաստվելը, որ չնայած նրան, որ պատվաստվելու դեպքում եւս քաղաքացին չի պաշտպանվում նորից կրկին հիվանդանալու փաստից, սակայն հիվանդանալու պարագայում դա կլինի ավելի թեթև կտանի հիվանդությունը, եւ նաեւ պետք է նշեմ, որ պատվաստվելու պարագայում եւս պետք է քաղաքացին կրի դիմակ փակ տարածքում եւս, որովհետեւ նշեցինք, որ դելտա շտամը ինքը շատ կոնտագիոզը շատ վարակելի է, հետևաբար պատվաստված լինելը չի նշանակում, որ դու դեռևս հիվանդ չես կամ կրող չես, այսինքն դու կարող ես կրել տվյալ շտամը եւ կարող ես կողքինիդ համար լինես վտանգավոր։ Այսինքն եթե ես ունեմ վկայական եւ նույնը դիմակով պիտի մտնեմ։ Այո։ Օրինակ հաունդ։ Այո, փակ տարածք պետք է միմիայն մուտ գործել դիմակով։ Պատվաստված լինելը դեռ չի նշանակում, որ փակ տարածքում պետք է դիմակ չկրել, այլ հակառակը, այսինքն փակ տարածքում անկախ նրանից պատվաստված եք, պատվաստված չեք, հիվանդացած եք, հիվանդացած չեք, ունեք հակամարմինների որոշակի տիտր, միևնույնն է պետք է կրել դիմակ։ Եվ տեսչական մարմնի աշխատակիցների այցերը արդեն սկսվել են, վերջում ամփոփելով կխնդրեմ ասեք, թե հիմա ինչ տպավորություն ունեք, մարդիկ հակված են վերադառնալ խիստ ռեժիմի, թե ոչ։ Տեսեք, ես սկզբում ասացի, որ տեսչական մարմինը մշտապես է իրական, անկախ նրանից, որ մի քիչ հիվանդացության թվերը իջել էին, բայց այդուհանդերձ տեսչական մարմինը մշտապես իրականացրել է ստուգայցեր, եւս նախատեսվում է պետք է իրականացվեն ավելի լայնածավալ միամոմենտ ռեյդային ստուգայցեր։ Ես կարծում եմ, որ ազգաբնակչության մոտ չեմ կարող ասել մեծ մասի, բայց այդ բաց տարածքում չկրելը, փակ տարածքում կրելու այս ընթացքը դժվար կառավարելի, այսինքն նա ասում է, ես հենց նոր մտա փակ տարածք, կպնում եմ ավելի ինքս ինձ համար վտանգ է, որովհետև շնչադիմակը կրելուց, հանելուց եւս վտանգ կա, որ մարդը ինքն իրեն կարող է վարակել եւ այլն։ Ինչ խոսք, զգոհունությունը բարձր չէ ազգաբնակչության, ես եւս մեկ անգամ խնդրում եմ, հորդորում եմ, որ պետք է լինել շատ զգոն, պետք է պահպանել բոլոր պահանջները, որոնք միտված են կորոնավիրուսային հիվանդության կանխարգելմանը, դրանք են ձեռքերը հաճախակի լվացնել օճառով, պահպանել սոցիալական հեռավորությունը եւ կրել դիմակներ փակ տարածքում։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Զրուցում էինք առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմնի ներկայացուցիչ Նոնա Հայրապետյանի հետ։ Thank you.